gelsin. Basıl çıkıyor. Ağabeyce sargeli halini hak isner. Խնդրում եմ առաջացեք նստեք։ Այո, սիրով։ Համեցեք։ Նորմալ։ Մի հատ էլ գրիչ խնդրում։ Ես հասկացա, որ չեն հասցրել մեր թիմի անդամները։ Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, դե ինչ, երևի թե ես երկու բառով ներկայացնեմ ձևաչափը մեր հանդիպումների, մեզ մոտ թե մեր ծրագրի ներկայացման շրջանակներում և թե այս բոլոր օրերի հանդիպումներում մեծ ուշադրություն է դարձվում փոխադարձ կապին, քննարկմանը, սա նշանակում է, որ դուք անպայման ունենալու եք հարցեր տալու հնարավորություն, լսելու մեր դիրքորոշումները, մեր լուծումները այդ հարցերի, ես գիտեմ, որ հատկապես այստեղ հարցերը լինելու են շատ, և գիտակցությունը, որ այսօր մեր պետականությունը կանգնած է մեծ վտանգի առջև, վստահ գիտեմ, որ ամենալավերից է ողջ երկրում այստեղ, թե այս մարզում ձեզ մոտ, թե Սյունիքում և թե Գեղարքունիքում մեր քաղաքացիները շատ լավ են գիտակցում, թե ինչ այսօր կատարվում և ինչ սպառնալիք է այսօր ներկայացնում ներկայացնությունը։ Դե ինչ թույլ տվեք ներկայացնել Հայաստան դաշինքի առաջնորդներին։ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան, վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյան, և իհարկե Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյան։ Այսպիսով թույլ տվեք խոսքը փոխանցել Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալ ենք այս հանդիպման համար։ Հայաստան դաշինքը շարունակում է իր հանդիպումները, այսօր Տաուշի մարզում ենք և շատ ուրախ ենք այս հանդիպման համար։ Սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը գտնվում է ճգնաժամի մեջ, մեր երկրի սահմանները այսօր վտանգի առջև են, մեր երկրի ինքնիշխանությունը այսօր հարցականի տակ է դրված, երկրում կա սոցիալ-տնտեսական ճգնաժամ, կա քաղաքական ճգնաժամ։ Եվ այս ճգնաժամից դուրս գալու միակ միջոցը և հնարավորությունը այս ճգնաժամը ստեղծող պատճառին, մեղավորին և պատասխանատուին հունիսի 20-ին հեռացնելն է։ Հունիսի 20-ի ընտրությունները, արտահերթ ընտրությունները մեր երկրի համար պետություն ունենալու և չունենալու ընտրություն են։ Մեր երկիրը ունի երեք գլխավոր խնդիր, անվտանգության հարց, տնտեսության հարց և ներազգային համերաշխության հարց։ Մենք ձեզ ասում ենք, որ այդ երեք խնդիրները կարող ենք և պատրաստ ենք մեր թմով լուծելու և երկիրը բերելու բնականոն զարգացման հուն։ Բանակի հետ կապված, ասել ենք, որ երեք տարվա մեջ լուծելու ենք բանակի և սպառազինության և վերակազմակերպման բոլոր խնդիրները և մեր երկրին բերելու ենք կայունություն ու արժանապատիվ խաղաղություն։ Ասել ենք, որ գյուղատնտեսության ոլորտում, իբրև նաև սահմանամերձ մարզ և գյուղատնտեսությամբ զբաղվող մարզ, կուզեմ սրան ևս անդրադառնալ, կանգնելու են գյուղացու կողքին, գյուղացին իր խնդիրների հետ միայնակ չի մնալու, նախ վերականգնելու են գյուղատնտեսության նախարարությունը, այնուհետև լուծելու ենք գյուղացու արտադրանքի իրացման խնդիրը։ Մենք ժամանակին այս խնդիրները և անվտանգության և տնտեսության հետ կապված պատվով լուծել ենք, նաև 2998 և 2008 թվականների ցուցանիշները
եւ ամեն ինչ բարձ կլինի։ Մենք ունենք թիմ, ունենք ծրագիր, ունենք կամք, ունենք վճռականություն եւ պատրաստ ենք ձեր հետ միասին երկիրը բերել բնականոն զարգացման հուն եւ դուրս գալ այս վիճակից։ Հունիսի 20-ին համար 24-ին դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյան։ Շնորհակալություն։ Բարո ձեզ։ Բարո ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Իմ գործընկերը համառոտ ներկայացրեց մեր ծրագրի հիմնական ուղությունները։ Ես ուզում եմ ավելի անդրադառնամ այս ապիկարների պայլաձևի եւ գործելավոճի մասին։ Տեսեք, 3 տարի է սուտ կեղծիկ զրպարտություն, այս է իրանց այցեքարտի վրա գրված, ու երեք մենք խոսեցինք, որ իրանք արխախոս են վերցրել ապագակա եւ խոսում են անցյալի մասին, ընդ որում մեր անցյալի, ոչ թե իրանց։ Բայց ես երեք բազմից երկար ենք խոսել իրանց անցյալի մասին, ես ուզում եմ հիմա իրանց ներկայի մասին խոսեմ։ Մեղադրում եմ բոլորին, նախկիներին, ոչ այդքան նախկիներին, որ կոռուպցիա, կոռուպցիոն ռիսկեր, կոռուպցիոն սխեմաների մեջ, բայց չունեն որևէ ապացույց եւ որևէ դատական վճիռ այս 3 տարվա մեջ։ Եթե կար այդ կոռուպցիան, ինչու ոչ մեկ դատապարտված չի։ Դա նշանակում է երկու բան։ Առաջինը, չեն կարողացել, ունակ չեն։ Երկրորդը, հանցավոր համայնության մեջ են գտնվում հիմա։ Ինչ վերաբերում է իրանց կոռուպցիոն պոտենցիալ եւ հնարավոր սխեմաներին, մեկ բանի մասին ես ուզում եմ հիմա խոսեմ։ Խոսքը գնում է ճանապարհաշինության մասին, որը իրանք մատի փաթաթան են սարքել, որ մենք 3 տարի է սարքում ենք ճանապարհներ։ Մենք հիմա գալիս ենք Լոռու մարզից եւ Լոռու մարզի վերջի հատվածը մոտավորապես 15 կիլոմետրից ավել ջարդ ու փշուր եղած, 1 ժամից ավել ճանապարհին ժամանակ կորցրեցինք։ Կա շինտեխնիկա, կանգնած է, ինչ որ բաներ են անում։ Հիմա տեսեք, կառավարության որոշում կա համար 1085N համաձայն որի ամբողջ ճանապարհաշինության վերահսկողությունը 1 աղբյուր սկզբունքով տրվել է Women Cox, ստեղծելա հետաքրքիր, Cox Consult ընկերությանը։ Ինչու 1 աղբյուրով, այդպես բան նախադեպ ես չեմ հիշում, եւ տոկոսը բարձացել է 2%-ից 5% վերահսկողության մասը։ 1%-ից։ Ես գիտեմ 2, շատ ավելավ 1, 1% իմ ժամանակ 1 է եղել։ Ես վերջերս կարծեմ 2 է եղել, պարոն։ Հա, իմ ժամանակ 1 է։ 1, էական չի, բարձացել է զգալիորեն եւ ծառայությունը դրվել է ուր բնականա բյուջեի վրա։ $15 միլիոն, եթե վերածենք դրամը դոլարի, անցել է այդ ընկերությանը, որպես իր իրականացնում է վերահսկողություն։ Լավ, դա էլ դնենք մի կողմ։ Ստեղ իհայտ են գալիս եւս հետաքրքիր համագամակներ, որ այդ Cox Consult ընկերությունը շատ սերտ համագործության մեջ է գտնվում երկար տարիներ մեկ ՍՊ-ի հետ, որի անունը Շին նախագիծ, ճանապարհային նախագիծ, որի ղեկավարը եւ փաստացի եւ ոչ Ոմն Բադալյան Բագրատն է։ Իսկ ով է Բադալյան Բագրատը։ Բադալյան Բագրատ տարածքային կառավարման նախարարի տեղակալ, նախկինում, հիմա փոխվարչապետ Ավինյանի աշխատակազմի ղեկավարը, թե գրասենյակի ղեկավարը։ Ահա եւ պոտենցիալ կոռուպցիոն սխեմա, որը պետք է հասկանալ իրավապահ մարմիներին, այլ ոչ թե բռնեն սատանաներ, ընկնեն ֆեյքերի հետևից, այնպես էլ չկարանան ոչ մեկին, ոչ մյուսին բռնեն, ու պոպուլիզմով չտարապեն ոչ մեկ։ Ես կանա իրանց մասին։ Հայաստան դաշինքը գալիս է, հարգելի ժողովուրդ, որպեսի ամեն ինչը դնի իր տեղերում,
Լրագրողը պետք է զբաղվի լրագրությամբ, հանքափորը պետք է հանքփորի, ԱԱԾ-ի աշխատողը պետք է սատանա չբռնյալ լրտեսներով զբաղվի, ու մենք այլ ընտրանք չունենք, եթե ոչ մենք, ապա ով, եթե այդ հարցին պատասխանեք, մենք մեծ սիրով ձեր հետ և մնացած մեր հայրենակիցների հետ կբանավիճենք։ Շնորհակալություն, դեպի ուժեղ Հայաստան։ Ինչ խոսքը փոխանցում եմ Հայաստան դաշինքի առաջնորդ պարոն Ռոբերտ Քոչարյանին։ Սիրելի հայրենակիցներ, մենք այս կարոզարշավում հանդիպումների երկու ֆորմատ ենք ընտրել, մեկը հանրահավաքային, մյուսը այսպիսի դահլիճային ինտերակտիվ շփման հնարավորություն։ Հանրահավաքը պես ավելի ոգևորիչ, ավելի էմոցիոնալ, դահլիճայինը մենք ուզում ենք հենց այս ընթացքում օգտագործելով այս ժամանակը ծանոթանալ նաև ձեր տրամադրությունների հետ, ծանոթանալ տարբեր բնակավայրերում, տարբեր տարածքներում եղած պրոբլեմների հետ։ Մենք ոչ միայն, այսպես ասենք, ձեզ փորձում ենք համոզել ձեր ձայնը տալ մեզ, այլ փորձում ենք հասկանալ հետո ինչով մենք պետք է զբաղվենք։ Սա այսպես համատեղում ենք հենց այդ պատճառով։ Այսօրվա հանդիպումը լինելու է ինտերակտիվ և ոչ միայն կրկնեմ, փորձում ենք համոզել ձեզ, այլ նաև փորձում ենք հասկանալ, թե ինչ է կարելի անել Բերդի տարածաշրջանի համար։ Հիշողությունս իմ լավն է, դեռ այդ տարիքի չեմ ասել, որ հիշողության կորուստ ունենամ, մի բան եմ նկատել, որ շատ բան չի փոխվել Բերդում, այս վերջի բավական երկար տարիների ժամանակ չեմ եղել, շատ բան չի փոխվել, փոքր խանութներ են բացվել, բայց իրականում ճանապարհը նույնն է, որը կառուցվել է 2003-2004 թվականներին, և չեմ նկատել, որ նաև տուրիզմն է հասել այստեղ, ուղղակի նկատելի չի, մենք Հայաստանով հիմա ճամփորդում ենք և տեսնում ենք, որ տուրիզմը Դիլիջանում լավ տնավորվել է, մի քիչ ասել այի ջևան, ճանապարհի կեսին այսպես մնացել, և փորձում եմ նաև հասկանալ, թե ինչ պետք է անենք ձեր տարածաշրջանի զարգացման համար։ Ոտի վրա որոշ քննարկումներ ունեցանք մեր շտաբի աշխատողների հետ, հասկանում ենք, որ առաջնայինը ճանապարհն է, և ոչ միայն այս ճանապարհը, այլ երկրորդ ճանապարհը դեպի Ճամփարակ, որը այսպես օղակ կստեղծի և հնարավորություն կտա զարգացման տարբեր ծրագրեր իրականացնել, և տուրիստական առումով հետարթիր մարշրուտ կդառնա նաև այսպես Իջևան կամ Սևանից սկսել, հա, ինքը հնարավորություն կտա ավելի հետաքրքիր տուրիստական գրավչություն ստեղծել այստեղ։ Եթե տուրիստը չի ուզում միջանապարհով գնա, այդ նույնով հետ գա, եթե ինքը հնարավորություն ունի այսպես մարշրուտ այնպես ընկերությունները մարշրուտ այնպես ուղղակի հաշվարկել, նախագծել, որ միշտ մարդու աչքը մի նոր բան տեսնի, միշտ նոր ինչ-որ մի գրավիչ բան տեսնի, թե բնական ինչ-որ բնության հետ կապված, թե մշակութային ինչ-որ օջախ, թե եկեղեցի, հոգեորական ինչ-որ մի կենտրոն։ Հիմա սենց խոշոր հայացքով ես տեսնում եմ, որ համեստ կամ միջին չափի համեստության գումարներ ծախսելով կարելի էական բան տեղի չարժել, էական բան տեղի չարժել։ Սա հետը կբերի փոքր միջին բիզնեսի զարգացմանը։ Հասկանում եմ նաև, որ դժվար է այստեղ բանկերի հետ աշխատել, գրավի առարկան ինչքան Երևանից հեռու, այնքան ուղղակի սիմվոլիկ է դարձնում որպես գրավի առարկա, ուղղակի չի աշխատում, և այստեղ ևս մենք անելիքներ ունենք, մենք պետք է վերականգնենք Ան Մարմինը, որը ժամանակին ստեղծել ենք փոքր միջին բիզնեսի զարգացման համար։
Ցավոք 1 տարի առաջ, թե 1.5 տարի առաջ ուղղակի կրճատել են այդ մարմինը։ Մարմին, որը տարբեր ռեգիոններում, իդեպ 2002 թվականին ենք նման որոշում կայացրել, բավական լուրջ ֆինանսավորմամբ եւ հիմնական նպատակը եղել է հենց տարածքների համաչափ զարգացումը։ Մի պետությունը վերջը պետք է ճանապարհ կառուցի, պետությունը պետք է ենթակառուցվածքներ ստեղծի, բայց պետությունը նաև պետք է պայմաններ ստեղծի, որ տեղի մարդիկ կարողանան բանկային ծառայություններից օգտվել։ Հակառակ դեպքում կրկնեմ, բանկը դառնալու է միայն Երևանում ապրող գործարարների համար կառույց, ֆինանսավորող կառույց։ Հիմա շատ խոշոր հայացքով, ընդամենը, այսպես ասենք, հին հիշողությունս բերելով եւ սենց աչքի առաջ տեսնելով ձեր տարածաշրջանը, արդեն պատկերացնում եք մոտավորապես ինչ է կարելի այստեղ անել։ Հիմա ինչն է մեզ խանգարելու նման կարգի ծրագրեր իրականացնել Հայաստանում։ Ես ուղղակի մեկ հարց պետք է ձեզ տամ։ Դուք այս կառավարության հետ որևէ հույս կապում եք։ Ուրեմն նախապայմանը ինչ որ ծրագրեր իրականացնելու համար ձեր տարածաշրջանում այս կառավարության փոփոխությունն է։ Ուղղակի ուրիշ բան չկա, որովհետև այս մարդիկ չգիտեն խոսքի արժեքը, այս մարդիկ նաև չգիտեն, կարող են խոսալ, ինչ-որ ճարտար լեզու ունեն, բայց աշխատել չգիտեն։ Նույնիսկ ամենից լավ ծրագիրը վիճակին փչացնել, ձախողել, այս մարդիկ ավելի հակված են ինչ-որ բան քանդելու, քան կառուցելու։ Գիտեք, այստեղ ես շինարար եմ տեսնում մայիսին, երբ որ մի շենք են ուզում քանդեն, ինչ են անում, մի շատ պրիմիտիվ գործիք է, չէ, մի շղթայի վրա մի մեծ բան է, չուգունի բան է, հենց շուր կախած, այ սենց տանում են, մի հատ շրխկացնում են, շենքը փլվում է, ընդամենը սենց մի քանի ժամում, մի ժամ դնեն, ամեն ինչ քանդեն, բայց կառուցելու համար վերջ պետք է մեկը նախագծի, պետք է մեկը վրեն աշխատի, պետք է մեկը գա գեալոգի անանի, մի հատ տակը հասկանա, այդ կառուցելուց հետո փլվելու, աչի փլվելու, ուղի ղամանալու, ուղի չիմը, ամեն օր պետք է քարը քարին դնելով կառուցվի։ Այսօրվա կառավարությունը ուղղակի ցույց տվեց, որ 3 տարի զբաղված էր դատարկ խոսակցությամբ եւ պետական համակարգը քայքայելով։ Սկսել են բանակից, ամիջապես զուգահեռ են սկսել բանակ եւ մշակույթ եւ հոգեոր արժեքներ։ Իդեպ միաժամանակ սկսվեց հարձակումը եւ բանակի վրա եւ եկեղեցու վրա, հայ առաքելական եկեղեցու վրա։ Զուգահեռ վերացրեցին գյուղնախարարությունը, մշակույթի նախարարությունը, երևի մտածելով, որ վերջը մշակույթը մեր ինքնության հետ կապված մի գործոն է, որը խանգարում է երևի, եւ գյուղնախարարությունը, որովհետև վերջը գյուղացին մեր ավանդույթների պահապանն է, այսպես ասենք, գյուղացու ընտանիքը, տարածքներում ապրող, մի քիչ սենց ուրբանիզացում, մեծ քաղաքում ապրելով որոշակի, այսպես ասենք, մի քիչ միջավայրը փոխվում է, բայց այն ավանդույթը, ավանդական հարաբերությունները ընտանիքի մեջ, հայր, կին, ամուսին, երեխա, հարևան, այդ արժեքային համակարգը վերջը պահպանում է գյուղից եւ գյուղից է սնվում նաեւ ամբողջ երկիրը։ Հետևաբար կարող է հարց առաջանալ եւ պետք է առաջանա, թե ով է կարող այս խնդիրներին լուծումը տալ։ Իսկ ճգնաժամը խոր է, շատ ավելի խոր է ճգնաժամը, քան թվում է, դա անվտանգային ճգնաժամ մենք ունենք, անպաշտպան սահմաններ, մենք ունենք խորը տնտեսական ճգնաժամ, անցած տարի 7.5% անկում է ապրել մեր տնտեսությունը, գործազրկության շեշտակի աճ եւ արտագաղթի թռիչկային աճ, այսպես ասենք, իրենք այդ թռիչկային բառը օգտագործել են 18 թվին, հիմա թռիչկային բառը կա, բայց բոլոր վատ դրսևորումների վրա։ Իրականում ասել են թռիչկաձև աճ, ունենք թռիչկաձև անկում,
ունենք թրիչկաձև գործազրկության աճ, ունենք թրիչկաձև արտագաղթի աճ։ Եվ այս ամենի հետևում կանգնած է ևս մի գործոն, որը սպեսեք չափից չունի, չեն կարող ասել, թե ինչ-որ քանի տոկոս աճեց կամ քանի տոկոս նվազեց, դա ներքաղաքական լարվածությունն է, դա ատելության մտնելորդն է, որ իսկապես դժվար է չափել, բայց որը բոլորս զգում ենք ամեն օր ամեն քայլափոխին։ Եվ այս երեք գործոնը մենք պետք է կարողանանք շատ արագ հաղթահարենք, պիտի արագ վերակառնենք մեր երկրի անվտանգությունը, պետք է շատ արագ վերակառնենք, կառնեցնենք ճգնաժամը և իսկապես թռիչկաձև աճ ապահովենք, և երրորդը պետք է համերաշխություն ուղղակի բերենք մեր ժողովրդին, որտեղ այսօր պատկերը անընդունելի է։ Հիմա հարցը առաջանում, մենք վիճակի ենք դա անել, թե ոչ։ Ինձ համար չափազանց ծանր որոշում էր այս հայտը ներկայացնել և փորձել վերադառնալ երկրի բարձրագույն պաշտոնին։ Ծանր որոշում էր, որովհետև նուվատ վիճակում է ամեն ինչ և իհարկե մտածում ես, բա հանկարծ որ չստացվի, և եթե քո անցյալդ, քո կենսագրությունդ հաջողված է և այսպես ասենք երկու անգամ բեռի տակ մտել եմ և պատվով դուրս եմ եկել այդ խնդրի լուսմանը, հիմա ինձ դնում եմ երրորդ անգամ բավական լուրջ ռիսկի տակ։ Պատրաստ եմ դառնալ, գնալու եմ սրա և համոզմունք ունեմ, որ ի վիճակի եմ դառնալ։ Հիմա ես երեք խնդիր ասացի, եթե նայեք դուք մեր թիմը, մեր հետ եղած մարդկանց անվտանգային հարց, ով ավելի շատ փորձ ունի տվյալ դեպքում, քան ես, քան օրինակ Սերան Օհանյանը, քան Յուրի Խաչատուրովը, ու չկան ուղղակի, ուղղակի չկան։ Եթե խոսենք տնտեսական հարցերի վերաբերյալ, վերջը 10 տարվա ընթացքում ես մեկ անգամ այդ հարցը լուծել եմ Ղարաբաղում, պատերազմից հետո քայքայված տնտեսություն 2-3 տարում լրիվ ուրիշ պատկեր ենք ունեցել։ Եվ հաջորդ անգամ դա եղավ Հայաստանում 98-2008 թվականները, որ պատկերացնեք, ուղղակի թվերը ստիպված են բերում, այն ժամանակ երևի հիշում եք, կայուն գներ, կայուն սակագներ, ամեն տարի օրինակ ուսուցիչների աշխատավարձի աճ, սպայական կազմի աշխատավարձի աճ, գրեթե ամեն տարի, այսինքն ուրիշ տեմպերով ենք զարգանում, միջին զարգացման տեմպերը եղել է 10.5%, իսկ վերջի 7 տարին 12.5% աճ։ Մենք մեզ անվանել է համաշխարհային բանկը, Կովկասյան վագր, հիմա պետք է այդ անունը հետ բերենք։ Ես մի տեղ ասեցի, մի գուցե ասեն, ինչ-որ չգիտեմ, առյուս, մի քիչ ավել էլ, մի քայլ ավել առաջ գնանք։ Մեկ անգամ արել ենք, երկրորդ անգամ էլ, ի վիճակի ենք անել։ Նաև ունենք հետարքիր ժամանակակից տնտեսագետներ մեր թիմում, որոնք կկարողանան արդեն, որ չմտածի ոչ մեկ, որ ինչ-որ հետ են գնում, հետ չեն գնում, առաջ են գնալու, մենք բոլորս ավելի մոդեռնիզացիա ենք ենթարկել ինքներս, ես մեկ-մեկ ասում եմ, սենց լավ ապդեյթ ենք արել մեզ, ինքներս մեզ, բավական մեծ փորձ ենք ձեր բերել և ժամանակակից կորպորատիվ կառավարման, խոշոր բիզնեսում, և այդ փորձը միացնելու ենք պետական կառավարման ոլորտում փորձի հետ։ Չեմ կասկացում, որ մենք իրոք թռիչկաձև աճ ենք ունենալու, և ձեր կյանքի որակը շեշտակի փոխվելու է, և ամեն տարի դուք դա զգալու եք ձեր վրա։ Հիմա եթե ուզում եք, ուզում եք, ուրեմն եթե ուզում եք, մեր թիվը 24 է, ամսի 20-ին ուղղակի պետք է շատ վճռական
շատ ոչռական ձևով գնալ եւ քվեարկել չնայել որևէ ճնշումների սրանց օրերը հաշված են Պաստորը մենք ձեզ ինչ ենք ասում մենք ասում ենք ձեզ մեզ հնարավորություն տվեք երկրում վիճակը շտկելու համար բերի տակ մտնելու համար ինչքան ես ինձ մոտիկ ընկեր բան ունեմ ինձ ասում են արա ինչ դա պետք է անկեղծ ասեմ միշտ իմ մոտ այդ բանը կար ասում է եթե ոչ ես ապա ով նման հարց ես ինձ տվել եմ 92 թվականին նման հարց ինձ տվել եմ 97 թվականին եւ նման հարց ինքս ինձ տալիս եմ հիմա այսօր ես ոնց որ ճակատից գրած եմ միտեղ մի բան փչացնեն վատացնեն հետո պիտի գաս կապիտալն ռեմոնտ անես մի բան լավ է ուրեմն այսքանը որպես ներազական խոսք հիմա ես ձեր տրամադրության տակ եմ պատրաստ ենք պարզաբանումներ տալ սենց փակ թեմաներ չկա պատրաստ ենք պարզաբանումներ տալ բոլոր հարցերի վերաբերյալ եւ կրկնեմ սկզբից ասած միտքը սա մեզ հնարավորություն է տալիս հիմա արդեն ծանոթանալ տարբեր բնակավայրերի խնդիրների հետ։ Մենք սա ամենը գրանցում ենք եւ հետագայում անպայման դուք տարբերությունը տեսնելու եք։ Շատ լավ, այդ դեպքում անցնենք հարցերի, մենք ունենք գրանցված քաղաքացիներ եւ առաջինը գրանցվել է Մարգարիտա Խաչատրյանը։ Խոսափողը հեսա փոխանցենք մեկ վարքյան, համեցեք։ Բարի ձեզ։ Մենք ուրախ ենք ձեզ ողջունելու մեր հայրենիքի հյուսիսային ամրոցում Բերդում։ Հանձին ձեզ ես իմ խոնարհումն եմ բերում հող հայրենիի համար մարտնչած բոլոր հերոսներին։ Եվ ի դեմս ձեզ, պարոն Քոչարյան, ես տեսնում եմ վճռական երկաթյա կամքով մի անհատի ով կարող է մեր երկիրը հանել այս ճգնաժամային վիճակից եւ ում խոսքը հավասարազոր է երթման այսքանը որպես սկիզբ այժմ հարցս իդեպ դա իմ պրոբլեմն է մի բան ես ասում հետո ասում ես դե ձև չկա չանելու էլ է ահա մենք հիմա այդ խոստումները կարծում եմ կկորզենք ձեզնից իմ հարցը հետեւյալն է դուք արդեն խոսեցիք ճանապարհների մասին այո Ձեր շնորհիվ կառուցվեց այն ճանապարհը, որ մեր շրջանի համար կյանքի ճանապարհ է։ Եվ այն երթևեկելի է տարվա բոլոր եղանակներին։ Օրերս իշխանության ներկայացիչները հայտարարեցին, որ իրենք կառուցելու են Բերդ Իցաքար Գանձաքար ճանապարհը, վերակառուցելու են, եւ գուցե ուրիշ պայմաններում դա ուրախալի կլիներ, բայց ոչ հիմա, որովհետեւ ես կարծում եմ, որ այդ քայլը, ճարահատյալ քայլը կապված դեմարկացիայի պատճառով արդեն մեր այս ճանապարհի անվտանգության հարցի հետ։ Ես կցանկանայի իմանալ, դուք ինչպես եք տեսնում մեր ապահով երթևեկությունը եւ ինչպես մենք կարող ենք չհայտնվել շրջափակման մեջ։ Այս Իցաքար Գանձաքար ճանապարհը տարվա ոչ բոլոր եղանակներին է երթևեկելի, ձմռանը այն ձնաբքի պատճառով փակվում է։ Եվ մենք ունենք նաև մեկ այլ ճանապարհ, որ Բերդ Ճամբարակ ճանապարհն է, որի մասին դուք արդեն խոսեցիք, եւ այս ճանապարհը ձմռան դարձյալ երթևեկելի չէ, սակայն այնտեղ կան գայթակղիչ պահեր, ինչու, որովհետեւ այնտեղ կան սարվորների համար բնատեղիներ, բնաներ մեր բարերով ասած, մեր բարբարով, եւ այնտեղ կարելի է որոշակի կոմունիկացիաներ ապահովելու պայմաններում ունենալ, օրինակ, գյուղակներ, կարող ենք այնտեղ ունենալ լեռնային այդ տուրիստական կենտրոն լեռնադահուկային, որտեղ այն բավականին բարձր է գտնվում։ Ես խնդրում եմ ձեր վերաբերմունքը մանրամասնել այս երեք ճանապարհների վերաբերյալ եւ դուք ինչ կարող եք անել այս ճանապարհի պահով։ Այդ մենք անցնում ենք արդեն ստացում է ադրբեջանական գյուղով, հա։ Իմ հարցը այսքանն է։ Իմ առաջարկը այն ճանապարհի, գիտեմ որ 3 հնարավորություն կա, մեկը գործողն է եւ 2 հնարավորություն ճանապարհ կառուցելու։
Նայեք, ճանապարհներին այս պահին ես նույնիսկ չեմ նայում որպես անվտանգության համար կառուցելու ճանապարհ, ես ճանապարհը մասին խոսում եմ որպես զարգացումը ապահովող ճանապարհի ճանապարհ։ Սա իմ համարը։ Որտեւ սենց ասեմ, եթե այն օրին ենք ասել, որ պետք է զուտ ճանապարհը դիտենք անվտանգային, մենք ունեցել ենք նման պահեր, օրինակ ոսկեպար գյուղում բավական վտանգավոր կտոր եղել է, շրջանցող ճանապարհ այն ժամանակ միանգամից կառուցել ենք և մինչև այսօր այդ ճանապարհը նորմալ վիճակում է։ Բոլոր պարագաներում նույնիսկ այս ճանապարհը ինքը լինելու է անվտանգ։ Դե ես այն ինչի մասին խոսում եմ, սկսել եմ անվտանգության հարցերից։ Մենք պետք է ապահովենք երկրի անվտանգությունը և սահմանների պաշտպանվածությունը։ Իդեպ Հայաստանի անկախությունը ձեռք բերելուց հետո Հայաստանում նոր ճանապարհ չի կառուցվել, մենք ենք կառուցել Սելիմի ճանապարհը և կարելի ասել նաև նոր ճանապարհ կառուցել ենք երկրորդ ճանապարհը Ղափանից Մեղրի շրջանցող ճանապարհ, նաև մի քանի գյուղ կար, ուղղակի աշխարից կտարված են և այդ գյուղերը ևս սկսեցին շնչել այն ժամանակ, բայց նոր ճանապարհ չի կառուցվել։ Հիմա այս ճանապարհների որակ գրեթե նոր ճանապարհի շինարարությունը լինելու է, ինչքան ես հասկանում եմ, և ուղղակի նպատակ պետք է լինի դա անել, ես ուղղակի վստահ եմ, որ ի վիճակի ենք դա անել։ Ի տարբերություն այսօրվա իշխանությանը մենք մեր ասածի տեր ենք առնում, իրենք, ես չգիտեմ, մարդ կա որ իրենց հավատում է ասածները։ Չէ, իրականում, ես գիտեք, նույնիսկ եթե կյանքում մարդ ես հանդիպում, որ մի անգամ ինչ-որ սուտ ասել կամ ասել ա չի արել, երկրորդ անգամ արդեն կասկածով ես լսում, երրորդ անգամ չի լսում բարև է այդ մարդու։ Հիմա սրանք օրեկան կարան 5 անգամ ստեն, հետո այդ ստի վրա բռնվեն, հետո որ ասեն բայց սուտը սենց էր, ասեն հով ես լենթ եմ կտրել, սենց կադրը դնում են, ցույց են տալիս, աներ ես, ո՞նց եք հավատում ես մարդկանց։ Ես անձամբ չեմ հավատում, որովհետև երբ մարդուն մեկ անգամ խաբում են, մարդը մեղավոր չի, բայց երբ երկրորդ անգամ են խաբում, հաստատ այդ մարդը մեղավոր է արդեն, եթե հավատում է, այսքանը կասեի։ Շնորհակալություն։ Անցնենք երկրորդ հարցին, Թերեզա Մխիթարյանն է հերթագրվել։ Թերեզան, դալիճում է։ Այո, ես եմ։ Հա, համեցեք։ Բարև ձեզ։ Մոտիկ պայեք պարզապես։ Բարև ձեզ։ Նախևառաջ ուզում եմ ասել, որ ես ընդհանրապես այդ հիմա, որ պետք է ընտրեմ, մարդ չեմ ընտրելու։ Ես ընտրելու եմ այն ճանապարհը, որ կոնկրետ կուսակցություն տանելու է Հայաստանը։ Այսինքն իմ մոտ այդ մարդապաշտություն չկա, չգիտեմ, Պողոսական, Պետրոսական և այլն։ Կարևորը մարդը չի, կարևորը ես 3 տարում, որ զարթնեմ, ինչ Հայաստանում եմ զարթնելու։ Ես ինքս, ինձ համար եմ ասում, ես ինչ Հայաստանում եմ ուզում մի տարու զարթնեմ, 3 տարու զարթնեմ։ Ինձ շատ-շատ մարդիկ են հարցնում, իմ կարծիքներ են հարցնում, ում ես ընտրում, ինչ ես անում։ Ինձ համար 3 հատ հարց կա, 2 հատ նավ հարց տամ, որովհետև 2 հարց կարող եմ տալ։ Առաջինը դա Փաշինյանի իշխանությունը հենց որ եկավ, ես էլ էի իրանց մի 2-3 շաբաթ հավանում, ընկել էի այդ բանի կախարդանքի տակ, հետո հենց որ տեսա, որ մեր եկեղեցում նեղացնում են, մի անգամից կարմիր լույսը վառվեց, ասի սրանց մեջ մի բան այն չի։ Այսինքն դու չես կարող գալ մի երկիր, որտեղ այդքան պրոբլեմներ կա, ու ասես եկեղեցու պատմության դասերը հանում եմ, այլ պրոբլեմ չունես։ Հետո ասեցին կանեփ են կաճացնելու, գեյպարադ են անցկացնելու, չգիտեմ, տրանսգենդեր են բերում, ես են բերում, սեռական դաստիարակություն են անում, կոնվենցիաներ են ապուշ անցկացնում, չէ՞։ Այսինքն կանեփի տեղը Տիրանի ծառեր տնկեք, չի հասկացա այդ։ Ինձ համար դա կարմիր գիծն է, այսինքն կարմիր գիծը, որը որ
ինձ իմ շրջապատին կխանգարի ավելի հայ մնալը։ Այսինքն իրանք ինչ են ուզում, որ այդպես անեն։ Դպրոցական դասագրքերը փոխում են, հայոց լեզուն հանում են, զատիկի հաջորդ օրը երկու շաբթին Սուրբ հանեցին։ Հիմա իմ ամենակարևոր հարցը, որ ինձ ուզում է, ես գիտեմ, որ մարդը սկզբում իր հոգևորը պետք է ուժեղ լինի, հետո ֆիզիկապեսը, որ կապ չունի, դու եթե մեջդ ուժեղ չես, եթե դու մեջդ թասիբ, նամուս, հայ չես, դու ինչ ուզում ես արա, դու պարտված մարդ ես։ Հիմա առաջի հարցը, ինչ եք անելու, ինչ կարող եք դուք անել, որպեսզի մենք վերականգնենք, որպեսզի մեր հայ առաքելական եկեղեցին չհավասարվի Եհովայի վկաների հետ, որովհետև չենք կարա հավասարվենք, որովհետև մեր Մեսրոպ Մաշտոցը, մեր Խորենացին, մեր Կոմիտասը, մեր Թումանյանը, մենք պետք ասենք, որ իրանք են կարևորը, դուք էլ եղեք, բայց իրանք են կարևորը, ինչ եք անելու, որպեսզի մենք այս կոնվենցիաներից, այս ամեն ինչ, այս նոր օրենքներից, որ իրանք մտցրեցին, այս դասագրքերը, ինչ որ չգիտեմ ինչ, աբսուրդ բանը, ինչ եք անելու, այդ առաջի հարցը։ Այսինքն, ես ուզում եմ, որ մենք հայ մնանք, ես չեմ ուզում, որ մենք գլոբալիզացիայի տակ մտնենք, դրա հետ մեկտեղ շատ կարևոր է, ինձ շատ հետաքրքիր է, ինչ եք անելու բոլոր սորոսական օֆիսների ու լրատվամիջոցների հետ, իրանք ինձ համար մեծ պրոբլեմ են, այսինքն օրինակ բոլոր են մարդկանց, ովքեր պատվեր են ստանում ու մեր բանակի մասին օրինակ հարյուրավոր հոդվածներ են պատգրում, հա, պատվերով, դրսից պատվերով մեր բանակի մասին պատվեր են գրել, այդ մարդկանց հետ ինչ է լինելու, իրանք այդ գործին շատ երկար են։ Երկրորդ հարցը, որ տվեցին այդ ճանապարհի համար, ինձ համար շատ կարևոր է, որպեսզի այստեղ հնարավոր լինի ապրել, ես համոզված եմ, որ Հայաստանում ավել հող չկա, Հայաստանում կան ավել չինովնիկներ, բայց ավել հող չկա։ Մենք այս 7 գյուղերը, որ ասում են Տավուշում, ոչ միայն Տավուշում, Տիգրանակերտը, Սյունիքում, ես ուզում եմ, որ ինչ-որ մեկը լինի, որ ասի, ես գալու եմ ու մի սանտիմետր հող թուրքերին չեմ տալու։ Նայք, հոգևոր արժեքների հետ կապված, այն ինչ արվել այս 3 տարվա ընթացքում այդ արժեքները թուլացնելու առումով ծրագրերի մեջ կրթական և այլ, ամբողջը շատ արագ վերանայվելու է, դա դժվար չի լինելու։ Մի քիչ միգուցե ժամանակ է ուզելու հրապարակված գրքերում փոփոխություններ մտցնել, բայց անելու ենք շատ արագ։ Ուղղակի ես 3 եթե չեմ սխալում, Ալավերդիում հանդիպան ժամանակ մի օրինակ բերեցի դպրոցում, արդեն ինչ-որ դասագիրք է, որը նախարարության կողմից նաև առաջարկված է, որ նորմալ դասագիրք է երեխաների համար, այնտեղ արդեն գրած է, կոնկրետ իմ թորնիկը ինձ կարդում է, որ ես չգիտեմ ով եմ, եվալ, ընդամենը այդ տարուկես առաջ են հրապարակել, հենց իշխանությանը ենքել, միանգամից պատմությունը փոխում են, սենց բան չի լինում, դու չես կարող մի տարում, դու գոնե մի քիչ սպասի այդ միատ ձեր առածը, միատ այդ պատմությունը ընդունվում է, չի ընդունվում, դուք մի դրական բան չարած, ոնց ենք արդեն դասագրգերում ներկայացնում 18-ի իրադարձություններ ապրիլյան որպես չգիտեմ ինչ և պախարակում բոլոր նրանց, ովքեր միջև այդ այս երկրի համար պատասխանությունը են կրում, դույս այդ աստիճանի է հասել, մեծամտությունը և այդ մեծամտությունը գալիս է տգիտությունից, ուղղակի շատ է փոխկապակցված այս երկու գործոնը, ամիջապես փոխելու ենք, ասեմ, մեր հարաբերությունները, իմ հարաբերությունները եկեղեցու հետ, վիապար հայրապետի հետ պարբերաբար, սենց ռեժիմային մենք հանդիպումներ ենք ունեցել միշտ, և բոլոր հարցերը
շատ արագ լուծում էին կապված եկեղեցու հետ։ Ուղղակի այլ բնույթ էր կրում մեր հարաբերությունները, շատ գործնական, և իմ կարծիքով մենք սա մի գործոնը, որը մեր ազգային ինքնության հենասյուներից մեկն է։ Եվ այդ հենասյունը քանդել, ինչ-որ հետը բաներ անել, ուղղակի անթույլատրելի է այս տարածաշրջանում հատկապես։ Սորոսական այդ գրասենյակների հետ պետք է օրենքով կարգավորենք, ուղղակի կան օրենքներ նաև արևմտյան երկրներում, որոնք շատ խիստ արգելում են դրսի ֆինանսավորում նման հարցերով զբաղվելու պարագայում։ Մենք ուղղակի օրենսդրական դաշտ ենք ձևավորելու, որից հետո կամ խիստ սահմանափակումներ, կամ ուղղակի արգելք է դրվելու նման կազմակերպության գործունեության առջև։ Ուրեմն երկու մոդել կա, մեկը արգելում ես, մյուսը անվանում ես, իրենք պետք է ընդունեն, որ գործակալ են օտար երկրը, և եթե որպես օտար երկրը գործակալ այսպես այդ աֆիշայով պատրաստ են հանդես գալ, նաև վերահսկողության տան կհայտնվեն։ Սա է մոդելը այլ երկրներում, որ այսօր կիրառվում է, ստեղ նոր բան հորինելը պետք էլ չի։ Ինչ վերաբերում է հողերին, դու գիտեք, ես Ղարաբաղում, երբ առաջի դեմքի պարտականությունն եմ ստանել 92 թիվ օգոստոսի 11, Ղարաբաղի բուն, լեռնային Ղարաբաղի այդ ինքնավար մարզի տարածքի ուղիղ կեսը օկուպացված էր ադրբեջանցիների կողմից։ Մեկ ու կես տարում ոչ միայն Ղարաբաղն ենք ազատագրել, այլ Ղարաբաղի երկու անգամ ավելի մեծ նաև տարածքներ ստեղծել ենք անվտանգության գոտի։ Հիմա եթե ես հող եմ, ընդհանրապես ժողովուրդ հող մեր մոտ ոնց որ այս բանը, այս մարդկանց մոտ այդ կապը կտրված է, ամեն մի ժողովուրդ վերջը այդ հողը ժողովրդի և կերակրողն է, և անվտանգությունն ու ապահովողն է, ընդհանրապես նույնիսկ ամեն մի կենդանի հողի հետ, չէ՞ մի տարածքի հետ կապված է։ Եթե այդ կապը կտրվում է, եթե դու շատ հանգիստ ես վերաբերում հողի կորուստների, ուրեմն քո ԴՆԿ-ի մեջ ինչ-որ բան խախտվել է, դու արդեն ինչ-որ դեֆեկտ ունես որպես ժողովուրդ, իսկապես արդեն դեֆեկտ է, դա անթույլատրելի բան է։ Սա նշանակում է մեր, որտեղ պետությունը դա ժողովուրդ է կոնկրետ տարածքի վրա, ոչ միայն ժողովուրդն ա պետություն, ոչ էլ միայն տարածքն ա պետություն, ժողովուրդը տարածքի հետ կապված փող կապակցության մեջ։ Եթե մեր մոտ այդ կապը թուլացել է, ուրեմն մենք պետականաշինության ռեսուրս չունենք, կամ այդ ռեսուրսը էապես թուլացած է։ Դրա համար միշտ հող եղել է պատերազմների պատճառ, կենդանական աշխարհում այդ հողի այդ սահմանը անցնելուց բախվում են, իրար ուտում են, չգիտեմ ինչ է կատարվում, կռվում են և այլ լևար։ Սա ամեն մի այսպես ժողովրդի, ցեղի, չգիտեմ, բոլորի համար դա ասեն ԴՆԿ-ի բան է, էլի սա բնությունով քո մեջ դրած բնազդ է, եթե այդ բնազդը չի աշխատում, ուրեմն մենք լրջագույն պրոբլեմ ունենք։ Ես տեսնում եմ, որ ցավոք մեր մոտ այդ բնազդը մեր բնակչության մի մասի մոտ բավական թուլացած է, շատ թեթև տարանք այսպիսի հողային կորուստները, որը մենք ունենք, շատ թեթև տարանք, և մինչև այսօր իշխանությունը դա մարսում է, արդեն 8 ամիս անցել է, և այդ իշխանությունը շարունակում է մնալ իրենց աթոռներին։ Այսքան է։ Շնորհակալություն, մենք ունենք հերթագրված, շնորհակալություն, հերթագրված ևս 3 քաղաքացի։ Ներողություն, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, մենք ունենք հիմա 2 ճանապարհ, մի ճանապարհը, որ ասենք եթե ձեզ ենք ընտրում, գնում ենք ավանդական մեր հայ լինելով, մեր սահմաններով, մեր բանակը եկեղեցին ուժեղացնելով, մյուս ճանապարհը, եթե Նիկոլին ու մնացածներին այդ պիղծ այլասերված թուրքերի հետ բարեկամ, չգիտեմ, թուրքերը ստեղ լոլիկ վաճառեն և այլն, այդ ճանապարհն ենք մենք ընտրում, մենք անց չենք ընտրում, ճիշտ ենք հասկանում։ Երկե ճիշտ եք հասկանում։
Շատ լավ, հաջորդ քաղաքացին Սամսոն Օրդյան։ Ոչ, ես դեմի բան ավելացնեմ, ցավոք անձի դերը պատմության մեջ չափազանց կարևոր է։ Եվ կարող է անձ գալ, որը կարող է ավիրել ամեն ինչ, եւ կարող է անձ գալ, որը հակառակ է։ Ի դեպ, կայսրությունները անձերով է կառուցվել։ Այսինքն հզոր կայսրությունները հետարքիր բան, բայց պատմաբանները բոլորը համամիտ են այդ բանի։ Եվ նաև անձեր են եղել, որ կայսրությունները փլզել են։ Ցավոք այդպես է, ուրեմն դուք ուզած չուզած անձել եք հտրում, էլ է։ Սամսոն Օրդյան, լավ, մենք կարող ենք կոմպրոմիսի գտնել։ Այդ ձեր այդ գաղափարները իրականացնելու համար հարմար անձ ենք ընտրում։ Գտանք կոմպրոմիսը։ Բարիշեցին։ Օրդյան Սամսոնը դալիճում է։ Դալիճում։ Փոշմանել եք հարցը։ Չէ, չեմ փոշմանել, բայց հա, ես ուզում եմ գրեմ նոր հարցը տամ, ուղակ չի ուզում ես ասեմ, բայց հարցը վերաբերում է մեր աշխարհազորին, միջև բանը կվերականգնվի, ինչ պետք է անվի աշխարհազոր բանը։ Պետք է անպայման աշխարհազոր ստեղծվի, որպեսզի մեր սահմանները ամտանգնան։ Ես ընդհանրապես կողմնակից եմ, որ սահմանամերձ գյուղերի բնակչությունը զինված լինի։ Դա միջով ես դրա կողմնակից եմ։ Ուղղակի առաջարկով միջև 60 տարեկան։ Ես կողմնակից եմ, որ մենք մեր սահմանամերձ գյուղերի ժողովուրդը պետք է զինված լինի։ Կարող են ասել, բա զենքը կրակում այո, այո, զենքը չի կրակում, մարդն է կրակում։ Զենքը չի կրակում, մարդն է կրակում։ Հիմա այդ տեսանկյունից մենք որոշակի փորձ ունեցել ենք նոյեմբերյանի հատվածում, Սերան Օհանյանը ստեղծի չէ, Սերան Օհանյանն էր նախարար ժամանակ, փորձում էին այդ փորձը կիրառել տեղի բնակչության, նույնիսկ այն ժամանակ մարտական զենքի չգնացին, ավելի շատ ասենց ֆորսորթական, բավական քանակի գնեցին, տվեցին, ինչ-որ մի մոդել կիրառեցին, որը կարող էր աշխատող մոդել դառնալ, բայց հետո կաղնեցրին, դա զարգացում չստացավ։ Ես կողմնակից եմ, այ իսրայելական կիբուցների պես եւ գյուղ, տնտեսություն, պաշտպանություն, սահմանամերձ գոտիներ այդպիսինը պետք է լինեն Հայաստանում։ Մենք կմշակենք մի տարբերակ եւ ուղղակի կառաջարկենք մեր, ոչ թե առաջարկենք, այլ մշակելու ենք եւ անելու ենք։ Ժողովուրդը պետք է մասնակից դառնա այդ պրոցեսներին։ Շնորհակալություն։ Սարգիս Քալանթարյանն է հաջորդը։ Բարև ձեզ, պարոն նախագահ։ Հարցը հետևյալն է. Բերդի տարածաշրջանի բնակչությունը հիմնականում զբաղվում է օղագործությամբ եւ անասնապահությամբ։ Բայց լինելով կտրված մարզկենտրոնից, հեռու մայրաքաղաքից եւ շրջապատված 184, ոչ թե շրջապատված, կներեք, 184 կիլոմետր սահման ունեք Թշնամուից, այսօրվա դրությամբ գյուղացին չի կարում իր բերք, բարիքը, մսամթելքը, որ արտադրում է, իրացնի։ Ինչ լուծումներ եք տեսնում այդ ուղությամբ։ Ես հիշում եմ, երբ որ կոնյակի գործարանը սեփական աշնորհվեց, վաճառվեց այն ժամանակ ֆրանսիացիներին, իմ առաջի հորդորը եւ պայմանը եղել է, որ ինենք սկսեն այստեղի խաղից մթերել, հաշվի առնելով եւ տարածությունը եւ իրենք, ինչքան հասկանում եմ, այսօր նաեւ այդ ռկացտելի սորտի մթերումը հիմնականում անում է, եւ իրենք են անում, եւ դրանից հետո սկսեց զարգանալ նաեւ գինեգործությունը եւ որոշ չափով նաեւ Իջևանի գինեգործարանը։ Անասնապահության հետ կապված ոչ պետք է այդ կառույցները զարգացնենք, դա պետությունը որպես մթերող հիմա ոչ մի տեղ հանդես չի գալիս, բայց պետությունը կարող է խարախուսել նման կազմակերպություններին։ Եվ ես ասեմ, ես նախագահ ժամանակ ընդհանրապես մթերման խնդիր չեմ ունեցել։ Երևի 97-ի վարչապետ էի դարել, մենք ունենում էինք մթերման լուրջ խնդիրներ Արարատյան դաշտավայրում, բերքի ծավալներ մեծ, մոտիկ էր,
հետո մոտիկ տեղը մի քիչ գլխացավանքել են, չէ՞, ստեղծում է, դա չի մտերվում։ Ուղղակի շատ արագ կարգավորեցինք, շատ արագ։ Անմիջապես, ուղղակի անձամբ ինքս դամ, Դավոսում առաջի տարվա ընթացքում պայմանավորվել ենք շվեյցարական խոշոր ընկերության հետ և ասեպտիկ ճանապարհով տոմատը վերամշակելու, սենց այդ պաստան տոմատային ստանալու համար շատ արագ դերեցինք, մի տարով դերեցինք եւ այդ տոմատներ ամենից վանը լոլիկներ ամենից պրոբլեմային այն ժամանակ եւ գնաց նրանից հետո այնքան վերամշակվող գործարաններ բացվեցին։ Միշտ մի օրինակն է, մի օրինակ հայրը սիրում են չէ կրկնել, մեկը մինտե մի զապրավկայա դնում, հետևից մի 15 հատ շարվում, մեկը գազալիսկավորում ան կայանա դնում ենք շարում սենց իրար վրա, մեկը հյուրանոց ա սկսում կարոցել, սա հյուրանոցներ ենք սկսում կարոցել, արդեն այդ առումով ես լավ եմ զգում, թե ինչ է պետք անել, եթե մի ոլորտ ուզում է զարգանա, մեկին օգնի, պետական աջակցություն ունի, թե ինչ լինի, մեկին օգնի, մի լավ բան սարքի, հետո կարաս դու մինք ոմ քաշվես, մնացածը շարելու են, ուրեմն մենք պետք է կարողանանք այդ մսամթերման համար այստեղ կամ մսի վերամշակման, ուղղակի պետք է մասնագետները, նաև դուք պետք է ասեք, թե ինչ կարգի բան է պետք, օգնել պետական աջակցությամբ, մի նորմալ, մի հատ լուրջ կառույց ստեղծվի, դու մի կողմ քաշվի, ինքը իրենով արդեն շուկան հետ սա կարգավորելու է, սա եմ տեսնում։ Շնորհակալություն։ Հետո ստեղ ես հիշեցնեմ, ստեղ մի պա լավ խրախուսում էինք թութունի գորդ այն ժամանակ, ես Grand Tobacco-ի հետ այն ժամանակ իրենց ուղղակի խրախուսում էինք և իրենք բավական մեծ ծավալի սկսել են, մտել են այստեղ, ու հետո ինձ այսօր ասացին, որ էապես նվազել է, ես չգիտեմ դա գրավիչ էր, թե գրավիչ չէր այստեղ, բայց մի պա բավական լավ ծավալների էր հասել թութունի արտադրությունը ձեր ռեգիոնում, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Դավիթ Վանյան, այստեղ համեցեք այդտեղ։ Բարո ձեզ, պարոն Քոչարյան, բարով եք եկել Բերդի տարածաշրջան։ Տեսեք, ես մի ժամանակ մտածում էի, որ մենք այնպիսի ազգ ենք, որ ինչ էլ ուզում ալինի, մերան ենք, մերան ունենք, և երբ էլ որ արհավիրք լինի, պատերազմ լինի, պրոբլեմ լինի, մեր այդ մերանը գործում է և մեր կաթը մածուն է դառնում, բայց այս վերջին 3 տարվա մեջ մեր կաթը շաղեցրեցին, ու մենք բեկորների նման կարծես թե կորցրել ենք ներքին կապը, մեկս մեկի զգալու հնարավորությունը։ Հիմա երբ որ մարդը պարտություն է կրում, պետությունը կամ ազգը պարտություն է կրում, մարդը սկսում է փոքրանալ, սեղմվել, ոզնիանալ, անդադար ինքն իր մասին խոսել, ինքը դառնում է միայն ինքնասեր, իսկ աշխարհակալությունը սկսում է աշխարհացավությունից, երբ մարդը աշխարհի մասին է մտածում։ Մենք, երբ որ Արցախ էինք ազատագրել, մենք արդեն Հայաստանի պրոբլեմները ինչ-որ առումով Հայաստանից դուրս էինք անել, արդեն աշխարհակալության սկիզբը դրել էինք, հիմա դարձյալ մեզ ետ են վերադարձրել։ Դուք ձեր ծրագրում ասում եք, որ առաջին հերթին կառավարելության վերականգնում, անվտանգություն, քաղաքացու բարօրություն և այլն, սրանք բոլորը շատ ճշմարիտ են, ես ուզում եմ իմանալ, արդյոք այդ 2-3 տարվա մեջ դրանք վերականգնելուց հետո արդյոք կլինեն համահայկական միավորիչ ծրագրեր, ենթադրենք մի նոր քաղաքի կառուցում, մի քաղաքի, որտեղ պիտի ամբողջ աշխարհից լծվեն, կառուցեն մի ժամանակակից նոր քաղաք, որը նաև Երևանը, որը Հայաստանի փորն է դարձել և կուլ է տալիս Հայաստանը, կբեռնաթափի ու մրցակից կլինի, կամ ուրիշ պրոյեկտներ։ Եվ ընդհանրապես, հնարավոր է, որ այս ընթացքում 2-3 տարի հետո մենք տեսնենք, թե ինչպիսի պետություն ենք մեր տեսլականը կառուցելու, այսինքն թունելի վերջում լույս կախենք, որ մենք էլ կարողանանք այդ բեկորները ետ հավաքել։ Շնորհակալություն, բարով եք եկել Տավուշ։ Շնորհակալություն։ Նայք, պետք է նման ծրագրերի մասին մտածենք, ուղղակի տենց նոր քաղաքների վերաբերյալ ես այդ գաղափարից այդքան էլ ոգևորված չեմ, չինացի տենց մի քանի նոր քաղաքներ կառուցեցին և այսօր այդ քաղաքները ուրվական են, դատարկ, ոչ մեկը չի ապրում, մենք ունենք այնքան քաղաքներ, որտեղ
ներդրումների կարիք ուղղակի ահռելի է։ Եվ մենք գնանք այդ ամենը թողենք եւ սենք նոր քաղաք կառուցել մտածելով թե սա քաղաք կդառնա թե չդա։ Վերջապես գիտեք քաղաքը քաղաքը ոչ միայն այդ շենք շինությունն է, քաղաքը այդ քաղաքի նաեւ պատմությունն է, ինչ որ սերունդների համերաշխ ապրելու սերունդների ինչ որ մշակույթն է, քաղաքային մշակույթը, ինչ որ հոգիկա, չէ։ Ես նայեք, եթե համեմատում եմ Հայաստանում այն քաղաքները, որոնք պատմություն ունեն եւ այն քաղաքները, որոնք կոնկրետ, օրինակ Գարեգին, Գագարինը տես մի տեղ ունեք Նիֆսեբազայի համար կառուցվել։ Այդ Նիֆսեբազայը Նիֆսեբազայի շուրջ է կառուցվել։ Հիմա Նիֆսեբազան չկա, մեծ խնդիրներ կա սոցիալական։ Որտեւ քաղաքը կոնկրետ մի նպատակի համար կառուցված քաղաք, ինքը քաղաք չի դառել։ Այդ հոգիկա քաղաք, մարդու մեջ այսինքն որ հոգի չի լինում, հետարքիր չի այդ մարդը, ինչ որ մի բան կորցնում է, նույնը գյուղն է, նույնը քաղաքն է։ Համոզված եմ, այնքան անելիքներ ունենք մեր այսօր մեր տարբեր բնակավայրերում, որ մի քիչ ողջամիտ չի լինի, այսինքն սաղ թողենք, ասենք չէ, մի հատ նոր քաղաք են կառուցում, ավելի շատ միգուցե առաջի դեմքի ամբիցիան կլինի սա ցույց տալու համար, թե ես այսինքն նոր բան եմ կառուցում, էլի, բայց չեմ կարծում, որ դա մեր պայմաններում ուղղակի ճիշտ կլինի։ Ինչ որ դուք ասում եք, այդ հարցերին լուծումը պարտադիր պետք է տանք, բայց միգուցե նաև այդ կոնկրետ օրինակը հաջող օրինակ չեմ համարում։ Շնորհակալություն։ Գրանցված մասնակիցները այսքանով ավարտել են, սակայն դալիճում կան հարցեր, մենք ճիշտա շատ քիչ ժամանակ ունենք, 2-1-2, եթե շատ կարճ ձևակերպեք, խնդրում եմ համեցեք։ Իդեպ նման մի ռոպե ես, նայեք, Հյուսային պողոտան դարավ Հյուսային պողոտա, որտեղ փորձեցինք դասարկել համահայկական ծրագիր։ Իսկապես այդպես է, ես պրեզենտացիաներ եմ արել այդ ծրագրի Նյու Յորքում, Ժնևում, Մոսկվայում, եւ բազմաթիվ ներդրողներ եկան եւ դարձավ սենց Երևանում մի ժամանակակից, մի նոր, մի բան։ Միգուցե կարելի էր այդ ծրագիրը մեկ ուրիշ տեղ անել, չգիտեմ, բայց համարեցինք, որ Երևանի կենտրոնը այդ ով այդ տարածքը ճանաչում էր, սենց լրիվ ուրիշ բաներ էլ, այդ խարխուլ, ես այդ տարածքներին ասում էի Կլապովնիկ, էլի բաներ, այդ հին շենքեր։ Հիմա կառուցեցինք համահայկական ծրագիրեր, իսկապես համահայկական ծրագիր, այ նման, այս գաղափարը կիրառել, բայց այդ տարբերակով։ Խնդրեմ, նախ ողջունում եմ սիրելի բարեկամներ, սիրելի հյուրեր, ես Ռուսաստանում բնակ եմ, Արմեն Բիլյան, եւ իմ հարցը վերաբերում է Սփյուռքի նախարարության հետ կապված, քանի որ մենք խոսում ենք այն ինստիտուտների վերաբերյալ գյուղնախարարության, մշակույթի նախարարության, դրանից ոչ պակասն է նաեւ մեր Սփյուռքի նախարարությունը, իսկ վերջին տարիների մեջ փոխելով ինչ որ հանձնաժողովների, հանձնակատարների մակարդակի, ես ականատեսն եմ, որ դրանք այդպես էլ իրենց չեն արդարացրել, եւ այդպես էլ մենք չենք կարողացել միջև այժմ դնենք հանձինս, ես Ռուսաստանա բնակ եմ, եւ Ռուսաստանում, քանի որ մենք փուլում ենք գտնվում այսպես համայնքաշինության, հայապահպանության, ոնց որ նոր սկիզբ է, կապված մեր մեծ եւ մի քիչ, այսպես ասենք, անկազմակերպության հետ, դեռևս չկայացվածության առումով եսի նկատում եմ, կամ կիսատ կայացված, ինչպիսի ծրագրեր կան դրանց հետ կապված, որպեսզի մենք կարողանանք վաղը, այսպես ասած, մշակութային, կրթական, նաեւ ինչու՞ չէ, նաեւ հաշվի առնելով, որ նոր օրակարգ, այսպես ասած, նոր սկիզբ հայ-ռուսական հարաբերությունների առումով, ինձ թվում է շատ կարևոր է նաեւ ստեղծվի, այսպես ասած, հայակենտրոններ մեծ քաղաքներում, հայա շատ քաղաքներում, որպեսզի ստեղծվեն, այսպես ասած, հայակենտրոններ։ Ինչպիսի ծրագրեր կան ներառումով։ Առաջին հարցը, եթե կարելի է, երկրորդն է, կապված Հայաստանի Հանրապետության այսօրվա զարգացման հետ, ես որպես նաև լինելով մի քիչ մասնագիտացված, հողերի այսպես մասնատվությունը 90-ական թվականների ձևձևանելը, այսօրվա Հայաստանի զարգացմանը, հողագործության զարգացմանը, մեխանիզացմանը ինքը շատ է խանգարում։ Մի քիչ այսպես ուպրաշյոնի սիստեմա, դրանց խոշորացման, որպեսզի կարողանանք մշակենք, հեշտ լինենք, որպեսզի կարողանանք այս թողած հողերը մշակենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Նայեք, բոլոր խոշոր համահայկական ծրագրերը սկսվել են իմ ժամանակ, կոնկրետ նախաձեռնությունը իմն էր, համահայկական խորհրդաժողովներ, համահայկական
սպորտային խաղեր, գաղափարը այն ժամանակ մեկ ուրիշին էր, մենք հետարքիր մի ազնավորություն էինք մեր միտում, ինքը առաջարկեց, բայց իրականացրեցինք արդեն, և մեկ ազ, մեկ մշակույթ, բազմաթիվ այլ ծրագրեր, սա ես անվանում էի համահայկական նախաձեռնություններ միավորող. Այն ժամանակ մենք Սպյուռքի նախարարություն չենք ունեցել, ունեցել ենք արտգործնախարարություն և արտաքին գործերի նախարարության մեջ մի մեծ վարչություն էր Սպյուռքի վարչություն, բայց եղել է նախարար Սպյուռքահայ Վարդան Օսկանյանը, որը Սպյուռքի հետ աշխատանք համարում էր իր սուր պարտականություններից մեկը. Հետո ստեղծվեց Սպյուռքի նախարարություն, ինչ որ գործարվում էր, բայց արդյունավետության տեսանկյունից ինքը չի գերազանցել այն, ինչ եղել է միջև այդ նախարարության ստեղծումը. Ես գիտեմ, որ Սպյուռքում շատ են ուզում, որ լինի Սպյուռքի նախարարություն. Բայց իդեպ այս մի քանի օրվա քննարկումների ընթացքում իմ մոտ մի գաղափար անմիջապես ընթացքում եկավ, կարող է դա լինել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի և Սփյուռքի նախարարությունը. Այդ դեպքում այս երկու հարցը մենք կարող ենք իրար միավորել, որովհետև գիտեք, մեկը աշխատում են դեսպանատների հետ, Սփյուռքի տարբեր կառույցների հետ, և նույն դեսպանը ոնց որ սկսում է երկու տեր ունենալ և որոշակի խնդիրներ միշտ առաջանում։ Այն ժամանակ ես դեսպանների հետ արդեն նախագահ չէի, բայց շփվում էի դեսպանների հետ, և միշտ ասում են, չես հասկանում, արտգործնախարարությունից մի բան են ասում, Սփյուռքի նախարարությունից մեկ ուրիշ բան են ասում։ Հիմա կարելի է հզորացնել այդ նախարարությունը, անունը դնել արտաքին գործերի և Սփյուռքի նախարարություն, և լուծել ըստ էության այս խնդիրները։ Իբիլյալու ձեր այդ շփումներ ընծնվեց։ Հիմա ինչ վերաբերում է հողերին, ռուսերեն ասում են լասկուտնստ, այդ որ սեպականաշնորվեց, իսկապես հողակտորները շատ փոքր են և ծրված են, Արածան դաշտավայրում որոշ տեղերում բնական ձևով ինչ-որ գնաց խոշորացում, բնական ձևով, ստե պետության համար բավական դժվար է, որովհետև մեր մոտ շատ ամուր է սեպականության իրավունքը, և համարում եմ ճիշտ է, որ սենց ամրացված է համանադրությամբ, ստեղ ավելի ճիշտ խոշորացման համար պետք է խարախուսող մեխանիզմներ դնել, այլ ոչ թե պարտադրող, բայց դուք ճիշտ եք, այդ չափազանց փոքր այդ բաներ, այդ փոքր կտորներով ինքը խանգարում է մեծ տնտեսություն ունենալ, ավելի խոշոր տնտեսություններ, մեխանիզացիայի հետ կապված, լրիվ ընդունում եմ, պետք է մտածենք մեխանիզմը գտնելու համար, բայց պետք է կրկնեմ, խարախուսող լինի, այլ ոչ թե պարտադրող։ Եվ նման օրինակներ իդեպ հետարքիր էր կար, ես երկու օր առաջ ջերմոցային տնտեսություն, մի հատ շատ մեծ ջերմոցային տնտեսություն էր Ռազդանում, և ես հարցրեցի, բա այս հողը ինչ հող էր, ումն էր, ինք քարտեզ որ ցույց տվեց, երևի մի 100 հոգու սեպականության ինչ-որ իրավունքով հողեր էր, պայմանավորում էին, մեկի հետ ստացվում, մեկի հետ չի ստացվում, բավական պրոբլեմներ էր, բայց այնուամենայնիվ կարողացան, հասել են դրան։ Պետությունը այստեղ կարող է դերակատար լինել, ես լրիվ ընդունում եմ, մոդելը դեռ ես էլ չունեմ, ես չգիտեմ դա ոնց պետք է անենք, բայց ես այդ մեծ, քանի հեկտար էր, 20 հեկտար, 20 հեկտար ջերմոցային տնտեսություն ժամանակակից, 60 տարբեր սեփականատերերից հողակտորներ են արել, ուզում են զարգացնել, կրկնապատկել այդ ծավալները, բայց օրինակ մի հողակտորը կա կողքին, մի անգամից գինը 100 անգամ ավելացնում է, հասկանում է, որ կախվածության մեջ է գցել, բայց սա այդպես է, հիմա ինչ անենք, մեխանիզմ պետք է գտնենք։ Շատ լավ, շնորհակալություն, և մենք շատ քիչ ժամանակ ունենք, վերջին հարցը շատ կարճ խնդրում եմ ձևակերպել, իսկապես, չէ, ներեցեք։ Եղավ, լավ, ուրեմն վերջ էս ամեկ հարց, հետո դուք ու դրանով ավարտենք։ Ես ուղղակի ձեզ մի բան ասեմ, մենք ևս հանդիպումներ ունենք, եթե մենակ պայմանավորեք ես խնդրեմ, ոչ թե ելույթ, այլ ոչ թե բոլորի մոտ, նաև ես հասկանում եմ կա ցանկություն
կարճ սենց պարզաբանումներ, կարճ հարց սենց տելեգրաֆնի բանով էլ տեմպով բանանենք մենք։ Պարոն նախագահ, հարցս վերաբերում է Հայաստանի վարչատարածքային կառուցվածքին։ Իմ պատկերացմամբ 96 թվականին, երբ որ ձևավորվեց մարզերը, դա ոչ թե լավ մտածված, կազմակերպված գործողություն էր, այլ ուղղակի օրվա իշխանությունների ծույլության, ընդամենը 11 մարդու հետ աշխատելու ձև։ Նախ այդ, իսկ երկրորդը, ինչ եք մտածում վարչատարածքային, այսպես ենք շարունակելու այս մարզերով, թե ավելի փոքրացնելու ենք, ավելի հասկացած եմ։ Մասնավորաբար Շամշադինի առումով, Շամշադինի հասկացած եմ։ Ես կառաջարկեի հետևյալը, նայեք։ Այս հարցը պատասխանուց հետո եւս մի հարց։ Ներեցեք, 2003 թվականին դուք հանրահավաքի ժամանակ խոստացաք մի բան, հարց պատասխանելուց հետո կասեմ, որ միակ բանը, որ չեք կատարել, դա է։ Կասեմ։ Չի կարող պատահ, ես չկատարած բան չունեմ։ Կասեմ։ Միանգամից ասա։ Միանգամից ասա։ 2003 թվականին խոստացաք, որ հաջորդ հանդիպման ժամանակ խոսելու ենք մեր բարբարով, ու չխոսեցիք։ Բարբարային նմանության պատճառով դուք կարող եք Արցախի բարբարով խոսել Շամշադինին, Շամշադինին։ Ես լավնար, հա, ես լավնար։ Նայեք, վարչատարածքային փոփոխությունները, ես ընդունում եմ, որ լավագույն միգուցե մոդելը չի, բայց ամենից ցավոտ հարցերից մեկն է։ Հենց որ սկսում ես փոխել, այս սահմանը ոնց լինի, այս մյուսը ոնց լինի, լրջագույն խնդրեմա։ Ուղղակի համոզված եմ, որ հիմա այնքան հրատապ հարցեր ունենք, մենք չպետք է հիմա օրինակ ենթադրենք ընտրություններից հետո մտնենք այդ թեմայի մեջ։ Այդ թեմայի մեջ կարելի է մտնել, երբ որ անվտանգության հարցերն է լուծած, նորմալ հունի մեջ է պետությունը, և կարելի է նորմալ հանգիստ քննարկելով այդ հարցերին լուծել։ Հիմա ուղղակի եղած այսպես խառնաշփոթի մեջ մենք կմցնենք եւս ինչ-որ լրացուցիչ կոմպոնենտ։ Շատ արագ, խնդրեմ։ Ֆոնդել պետք է չէքան բարձր։ Բայց մեծ թուղթամոտ։ Հայաստան դաշինք, Հայաստան դաշինք։ Շնորհակալ եմ, որ եկել եք մեզ հյուրընկալվել, այսուհետև դուք եք լինելու մեր ղեկավարը։ Ես տնտեսական ոլորտի աշխատող եմ, չեմ ցանկանում երկար խոսել այս արհավիրքների բանի մասին։ Ես ցանկանում եմ որպեսզի իմ ծրագրերը կյանքի կոչվեն, որովհետև 72 տարեկան եմ, ու որն ա եղել այս նույն դահլիճում Կարեն Կարապետյանին ասացի, ես ոչ պաշտոն եմ ուզում, ոչ փող, ոչ դեպուտատ եմ ուզում լինել, խոշոր ծրագիր ունեմ, գաղտնի եմ պահում, կինս մոտս է, եւ չգիտի իմ ծրագիրը, դա վերաբերվում է Սևանալեջին, ահա որ խոշոր ծրագիր, որ պետք ա վերշական լուծում տրվի, զուգահեռաբար Արարատյան դաշտը պետք ճահիճացվի, ասում են ջուր չկա, ես հիդրոինժիներ եմ, շինարար եմ, անասնաբուծ եմ, տրանսպորտի աշխատող եմ եղել, ձեր տարիներին եղել եմ միկրոավտոբուսի վրա ուղևորա փոխադրող, որպեսզի չերկարացնեմ, մի քանի կազմակերպություններից ես շնորհակալագիր եմ ստացել, որպեսզի հիմնավորվի, ընտրություններից հետո դուք որոշ ժամանակ ունենալուց հետո լավ, լավ, շատ բարի, շատ բարի։ Ես Իշխան Սաղաթելյանին եմ ներկայացնում, որպեսզի Արտուր Խաչատրյանն ասի, որ Արկադիա Զարգարյանը եւ բարևում է, եւ ինձ ընդունել են Շնորհակալություն։ Հիմա վերջինը, քանի որ բոլորը խոսքի տեր եղան, Բերտի ժողովրդը Ղարաբաղցի նման են, որ ասում են անում են։ Հա, մզ նման եք մեկի, հա։ Դամալի ասում, որ դու կարող ես ձեր բարբարով խոսել, Շամշադինը իր շատ նման է։ Ես կարող եմ ձեր բարբարով խոսեմ, բայց վախում հետո ուրիշ մարզերում։ Հետարտիր է, գիտեք, ես միչև միանա հետարտիր է, ընտանիքում մեր բարբարով ենք խոսում, ասենց եթե օրինակ մի քանի հոգի մարդ է եւ իմ օրինակ տղաս է եւ ուրիշ է Երևան,
հենց որ խոսում եմ իմ ընտանիքի հետ, սկսում բարբարա խոսեմ։ Սենց ավտոմատ, ոնց որ սենց ինչ որ մի բան է, մի պերեկլուչած էլ է, սենց թղ, հա, այդ հետարքիր բանը, ընդհանրապես այդ բարբարի ուժը ուրիշ է, երեխա ժամանակ, որ մտնում է, սենց մի քիչ ուժի ձև է գնում։ Մեր զարգո նախագա, ես ելույթի ձևով եմ ուզում խոսել, և ասեմ, որ կարճ հնարավոր չի, որովհետև ես չեմ ուզում, կամ պիտի խոսեմ, կամ պիտի չխոսեմ։ Կարճ հնարավոր չի, որովհետև ես ուզում եմ այս դահլիճում նստածներս բոլորս ձեզ ենք ընտրելու հաստատ, որովհետև մենք այստեղ ենք, ես իմ ելույթի իմաստը նա է, որ կարողանանք ընդհանուր հանրությանը որևէ խոսք հաղորդել, և սա ուզում եմ այս առիթը օգտագործել, եթե հնարավոր է թույլ տեք արտակ։ 5 րոպե նորմալ է։ Չգիտեմ, չէ երևի։ Այդ մի լրատվականի այդ կազմակերպենք, թող իր խոսքը կա։ Ես այսպես եմ մտածում, որ առաջ գնալու համար պետք է անցյալը կարողանանք ճիշտ լուսաբանել։ Եվ մեր ներկայիս իշխանություններից հաջախակի ենք լսում հները։ Եվ ես ուզում եմ տարբերել նորը, հինը և ավելի հինը։ Կարողանանք ժողովրդին հասցնենք դա, որ հին ասելով դա չի նշանակում 2018 թվականից հետ։ Ես Այգեձոր բնակավայրի բնակիչ եմ և 7 տարի անտառապետ եմ աշխատել, 15 տարի համայնքի ղեկավար։ Բախտը վիճակվել ձեզ հետ աշխատել եմ 2002 թվականից և շատ կարճ ժամանակահատվածում հասկացել եմ, որ դուք լիակատար պետական մտածող ղեկավար եք և առաջնորդ եք մեր երկրին։ Եվ երբ որ երկրորդ ընտրություններով առաջի փուլով դուք չանցաք, իմ աչքերը ջրակալվեց, որովհետև հասկանում էի, որ կարող եք կորցնենք այսպիսի հզոր պետական մտածող մարդու։ Սակայն պարս Աստծո, ստացվեց, դուք ընտրվեցիք և միջև 2008 թվականը խիղճս հանգիստ ես աշխատել եմ իմ համայնքում որպես համայնքի ղեկավար և երբեք միշտ դուխս բարձր է եղել, միշտ հասկացել եմ, որ եթե ինչ-որ մի տեղ մի բան այն չլինի, ես կարող եմ հասնել ձեզ և ներկայացնել իրավիճակը, հաստատ դրական լուծում կլինի, ճիշտ լուծում կլինի, ավելի ճիշտ, ոչ թե դրական։ Բայց քանի որ ես հայենասեր մարդ եմ, դրա համար դրական եմ անվանում լուծումը։ Եվ երբ որ ձեր ժամանակահատվածը լրացավ, որ դուք էլ սահմանադրողին իրանք չունեիք առաջադրվելու, շատ անհանգստացած էի ես։ Եվ որ առաջադրվեց մեր երրորդ նախագահը, Սերժ Սարգսյանը, վստահ լինելով, որ դուք հերակա կարգով համատեղ համագործակցելով մեր երկիրը առաջ կտանեք, ես դրան էլ եմ պայքարել։ Ցավոք այդ ժամանակահատվածը շատ կարճ տևեց, ես դա զգացել եմ, և մեր ժողովուրդը բոլորը պետք է որ նկատած լինեն Կարեն Կարապետյանի քաղաքապետությունից հրաժարվելու պահից, կարելի էր հասկանալ, որ արդեն համագործակցություն չկա։ Եվ սկսել եմ անհանգստանալ շատ, շատ եմ անհանգստացել և ընթացքում տարբեր դիրքորոշումներով հանդես եմ եկել։ Սահմանադրության փոփոխությանը ես դեմ եմ քվեարկել, իմ ամբողջ գյուղով 56.7% ոչ են կարել, որովհետև զգացել եմ, որ դրա կարիք չկա, մեր սահմանադրության մեջ այնքան բավական օրենքներ կան, որ կարելի էր այդ օրենքներով կառավարել, բայց եթե օրենքը հաշվի չես առնում, միևնույն է, ինչպիսի օրենք ուզում է որ լինի։ Եվ սահմանադրության փոփոխությունից հետո մենք մեր տնտեսությունը շարունակվեց նվազել շատ ներողություն։ 2008 թվականից հետո մեր տնտեսությունը սկսել է նվազել։ Մենք պետք է իրականությունը տեսնենք, որ կարողանանք առաջ գնալ, նույն սխալը չկրկնել և նույն իրավիճակի առջև չհայտնվել։ Տարբեր դիրքորոշումներից նա էր, որ ես հեղափոխությանը աջակցել եմ ամենաառաջինը, Այգեձորից է սկսվել հեղափոխությունը։ Նոր երկրորդ օրը սկսվել է շարունակվել և հաղթանակի տոն եմ նշել,
մեր հացատանը 250 հոգանոց։ Բայց ցավոք 10 օր հետո նկատել եմ, որ այս իշխանությունը ի վիճակի չէ ղեկավարելու։ Եվ այս կողմից նստած Պավելին ասացի, Պավել, շատ բարդ է։ Այս մարդը ի վիճակի չէ, չի պատկերացնում տնտեսությունը, չի պատկերացնում ինչ արժե դրվել իր արժեվ։ Եթե զանձրացրել եմ, կարող եմ ավարտել։ Եթե միտքդ ես միրոպետ թողնի անոն Սասուն Սասուն իրոք, այսպես ասեմ, այն միտքն եք ասում, որը երևի շատերի մոտ ասես չեն ասում, բայց մտքում պահում են։ Թողեք ավարտեմ, էլի ուրիշտեղ ավելի լավ բան չեն գտել։ Այո, այո, լավ, ես ուրիշ հնարավորություն չեմ ունենում։ Ես խնդրում հնարավորին արագ, բայց ես հասկացա։ Այո, ես շատ եմ առաջ գնացել արդեն։ Երբոր եկավ բանի քարորիայից հետո, Սասնացրերի շարժումից հետո եկավ Կարեն Կարապետյան իշխանության, իմ գյուղացիների 4 տարեց մարդ հենց անմիջապես հաջորդ օրը հարցրին. Ընկեր Սաֆարյան, ես ո՞նց է լինելու։ Ասի, աչքերս փակեցի, ասի, խիղճս հանգստացավ, Արցախի հարցը լուծվեց, մեր տնտեսությունը գնալու է դեպի զարգացում։ Մի քանի օր հետո այս նույն ընկերոջս Պավելին ասացի, Պավել, մի վտանգ եմ ազգում։ Ասաց, ո՞րն է։ Ասացի, ես վախենում եմ հանրապետականը հաջողության հասնի ու ոգևորվի, դրանից վախենում են։ Եվ այդպես էլ եղավ, եւ դրան հետևեց հեղափոխությունը։ Եթե այդ չլիներ, հեղափոխությունը չէր լինի։ Ճար չտեսնելով կանգնեցի հեղափոխության մեջքին, ուղղակի նոր բան ուզելով։ Եվ քիչ առաջ էլ ասացի, որ 10 օր հետո զգացել եմ, որ հնարավոր չէ, որ այս տնտեսությունը զարգանա։ Ու անընդհատ թաքցրել եմ, մեծ մասշտաբներում չեմ ասել, բայց հաճախակի եմ արտահայտել իմ փոքր շրջապատներում։ Ես պարզվում եմ, ցավոք շատ կներեք, պետք է ուղղակի սենց ես ոչ շողոքորթող մարդ եմ, լուրջ մարդ եմ, խոսում եմ։ Սասուն, մի ձանձրացեք, խնդրում եմ, մի ձանձրացեք, կարևոր բան եմ ասում ավարտին մոտեցել եմ։ Լավ, հնարավորին արագ, ես խնդրում եմ ուղղակի։ Եվ երբ սկսեց պատերազմը, սկսվեց պատերազմը, պուլիսյան դեպքերը դրան նախորդում էր, շատ լավ տեսնելով, որ ընդհանրապես մենք հնարավորություն չունենք մեր երկինքը պաշտպանելու, այս պատերազմը գնաց եւ ավարտվեց այսպես, այսպեսի ավարտ ունեցավ։ Եվ այս իրավիճակում, որ հայտնվել է մեր ազգը, ծայրահեղ ծանր է։ Ես հենց մայիսի 9-ից, հենց այդ պահից ցանկացել եմ, որ դուք ստանաք այդ պարտավորությունը երկիրը ղեկավարելու։ Եվ երբ որ դուք առաջադրվել եք, ես նորից կես մասով հանգստացել եմ արդեն, մտածելով, որ արդյունք կլինի, եւ խնդրում եմ մեր հայ ազգին, մեր ժողովրդին հասկանալ այս բերրի ծանրությունը, երկրի ծանրության իրավիճակը։ Եվ շատ ներողություն, այսքան պայքարում եմ մի ցենզուր, անցենզուր արտահայտություն եմ անելու։ Շատ եմ խնդրում կանայք ներող լինեն։ Ոչինչ, թող դրա համար ես դատապարտվեմ, թող ինձ պատժեն, բայց քանի որ այս ազգը պետք է հասկանա ինչ իրավիճակում են գտնվում, գուցե այս անցենզուր արտահայտությունը պետք լինի։ Ոչինչ, թույլ տվեք, ինձ քարտը քննում եմ ձեզ, թույլ տվեք, ես արդեն միջամտեմ, որովհետև մեզ արդեն սպասում են հաջորդ, չեն կարող, ոչինչ չի, այնտեղ հարյուրավոր մարդիկ են, ներեցեք, շնորհակալություն, այլևս հնարավորություն չունենք։ Շնորհակալություն ձեզ։
մարտի 20-ին սպասում ենք ձեզ ընտրական տեղամասերով։ Շնորհակալություն, ամսի 20-ին մեր արժանապատվության ընտրություններն են։ Ընտրեք համար 24-ը։ Ժողովը խնդրում է ճանապարհը բացել, մենք արդեն նշանում ենք հաջորդ սերը։ Yes, I'm gonna stand up.